էության ինչ որ պետք է ասեմ, տեղի է ունեցել ուղիղ եթերում, որովհետև Երևանում մասնավորապես մեր շրջայցերի ընթացքում կուսակցական գծով, քաղաքացիական պայմանագրի խմբով, երբ որ մենք շրջում էինք, տասնյակ սփյուռքահայեր ենք հանդիպել, ովքեր անվերապահ աջակցություն են ցուցաբերում Հայաստանի կառավարության վարած քաղաքականության։ Այս շատ կարևոր արձանագրում է։ Ես եւ այստեղ եւ մեր իրականության եւ մեր իրականությունների ընկալման բանաձևերի հետ կապված մենք շատ լուրջ վերամնայումներ պիտի անենք, որովհետեւ մենք պետք է շատ հստակ կարողանանք գնահատել, թե ով ում է ներկայացնում ընդհանրապես, որովհետև մեր իրականության մեջ ընդունված է, ով ասես կարող է ում անունից ասես խոսա, որովհետև լեգիտիմության գործոնը տենց միշտ չի, որ առանձնահատուկ բան է, ուշադրության է արժանացել, եւ այսօր բազմաթիվ մարդիկ, ովքեր իրենց վերապահում են Սփյուռքի անունից խոսալ, ընդհանրապես Սփյուռքի մարդու, մարդկանց հետ ոչ մի կապ չունեն, այսինքն ինչ որ գրասենյակներ կան, խմբեր կան, ովքեր ակումբներ կան, ովքեր տենց իրանց վերապահում են Սփյուռքի անունից խոսալ։ Ընդհանրապես ես ուզում եմ պաշտոնապես ասել, որ այդ մարդիկ ընդհանրապես Սփյուռքը չեն, իրանք Սփյուռքից են անհերքելիորեն, բայց իրանք Սփյուռքը չեն։